Բարեձեզ ժողովուրդ ջան։ Որոշեցի 5 րոպեով արագ խոսք ուղղել, խոսք հղել ձեզ։ Վերադարձա հայրենիք, հասի տեսնեք ինձ, լավ եմ, ամեն ինչ նորմալ է իմ մոտ, ձեզ շատ եմ կարոտել, ուզում եմ բոլորիցդ մեկ առ մեկ շնորհակալություն հայտնել ձեր անվերապահ աջակցության համար այս ամբողջ 5 տարի, 2 ամիս, 3 օր տևած բաժանման ընթացքում, որ աջակցել եք ինձ։ Ուզում եմ ասել, որ բոլորիդ աջակցությունները, բոլորիդ հորդորները, աղոթքները ստացել եմ, ամեն ինչից տեղյակ եմ, տեղյակ էի նաև բանտում, Ադրբեջանի բանտում գտնվելու օրերից, այնտեղից ստանում էի ձեր ուղերձները, որ չեմ ասել, ժամանակ չի եղել ասելու կամ գրելու, չի նշանակում, որ չի իմացել, ամեն ինչի մասին իմացել եմ, մանրակրկիտ չէ, բայց տեղեկացվել եմ, շնորհակալ եմ բոլորիցդ, շատ շնորհակալ եմ։ Դեռ պատիվ կունենամ տեսնելու բոլորիդ, ինձ թվում է, ովքեր որ կցանկանան տեսնել, ովքեր որ գրել են, շատ են նամակները, շատ ահավոր շատ, ինձ մեծ ուժ է հաղորդում ձեր նամակները, ոգեշնչված հայրենանվեր խոսքերը, ձեր կոչերը, շատ շնորհակալ եմ ձեզանից, ուզում եմ նաև ձեզ ասել, որ առաջին օրը հենց երբ եկա, նաև մեր պարոն վարչապետ Նիկոլ Փաշինյանն է կապնվել, իրեն շնորհակալություն հայտնել խոսացել ենք մեր վարչապետի հետ, նաև հանդիպում լինելու, ամբողջ ընթացքում աջակցել ու օգնել է իմ ընտանիքին, մեր վարչապետը, իր ամբողջ անձնակազմով, Ալեն Սիմոնյանը, ինչպես տեղեկացա նաև գալուս օրը Ալեն Սիմոնյանը մեծ ոգևորությամբ, ուրախությամբ զանգի հայտնել է կնոջս, որ Գևորգը գալիս է, շնորհակալ եմ բոլորից մեկ առ մեկ չնշեմ, բոլորը ովքեր ընտանիքիս կողքին են եղել այս ամբողջ ընթացքում, ես բոլորին գիտեմ, բոլորից շնորհակալ եմ, գնահատում եմ բոլորի գործողություններն ու քայլերը, նաև վարչապետի, որ ամեն ինչ արել է, որպեսզի լավ լինի իմ ընտանիքի համար, նույնիսկ երեխուս դպրոցի հարցերով հետաքրքրվել է ընտանիքիս, այսպես ասած, սոցիալական և հոգեբանական վիճակի մասին է հետաքրքրվել, շատ շնորհակալ եմ, բոլորիցդ շնորհակալ եմ ժողովուրդ ջան, իմ համար մեծ պատիվ է դա, ավելացնեմ նաև, որ մեծ ուժ էր մեզ հաղորդում այն փաստը, որ ժողովուրդը մեր հետ է, մեզ չի մոռացել, որովհետև հոգեբանական շատ ծանր վիճակում ենք մենք գտնվում, ցանկացած բան մեր վրա ազդում էր, այնտեղի պրոպագանդան, որ քարոզչությունը, որ արվում էր հակահայկական, շատ մեծ էր, շատ մեծ է նույնիսկ հիմա ես նայել եմ հակաքարոզչությունը մեր դեմ, խաղաղությունից խոսելը չի նշանակում, որ պետքա, չգիտեմ, հակաքարոզչություն տանեն, խոսում են խաղաղությունից, բայց հակաքարոզչություն են տանում մեր դեմ, դա ազդում է հոգեբանորեն, ազդել է մեր վրա, ազդել է իմ վրա, ու այնտեղ գտնվող բոլոր տղաների վրա է ազդում, ասեմ, որ Ադրբեջանում էլ ում հետ մենք շփվել ենք, ովքեր որ մեր վրա են նշանակված եղել, հսկիչները, եղել են շատ լավ մարդիկ, եղել են շատ վատ մարդիկ, լավ մարդկանց այստեղից ես ողջուններ եմ հղում, որ եղել են մարդիկ, ովքեր որ հոգեպես մեզ փորձել են աջակցել, ուժ տալ, տեսել են, որ մենք տխուր ենք, փորձել են ինչ-որ կերպ բարձրացնել մեր տրամադրությունը, պատկերացնում եք գերության մեջ, ասենք թշնամու ձեռքում ես գտնվում, բայց կան մարդիկ այնտեղ, այսպես նշանակված մեր վրա հսկիչները, ովքեր որ փորձել են աջակցել մեզ, ուժ տալ,
դա էլ մեծ բան է, մարդու տեսակն է, էլի։ Դրա համար ես միշտ էլ ասել եմ, որ ազգերի մեջ ընդհանրացված չես կարող ասես վատ ազգ են կամ լավ ազգ են։ Բոլոր ազգերում էլ կան լավ մարդիկ եւ վատ մարդիկ։ Դրա համար պետք է միշտ ճիշտ ասել, էլի, որ մեր մեջ էլ կան շատ լավերը ու շատ վատերը, Ադրբեջանում էլ կան շատ լավերն ու շատ վատերը։ Դա մարդու էությունից է կախված։ Ես տեսել եմ եւ լավերին եւ վատերին, ես չեմ կարող ասել ընդհանրացված, որ վատն են կամ լավն են։ Ազգ են, ինչպես բոլոր ազգերը։ Ուզում եմ, որ մի բան շատ հստակ իմանաք, սիրելի բարեկամներ, հարազատներս, հայերս, շատ էի կարոտել ձեզ, հողս, ջուրս, այն որ ոտքս դրել եմ Հայաստանի մեր հանրապետության սահմանին ու չէի հավատում, որ ես իմ երկրում եմ արդեն։ Չէի հավատում, որովհետև որ հույսս կորել էր, ամեն ձև էլ չէի պատկերացնում իմ վերադարձը, չէի պատկերացնում, բայց ստացվեց։ Չգիտեմ, իմ համար անսպասելի էր։ Չնայած որ ինձ ասում էին, որ շուտով տուն ես գնալու, որովհետև վերջին ժամանակները շատ նյարդային էի դարձել, եկան ասեցին, որ տուն ես գնալու շուտով, հանգիստ եղիր եւ այլն։ Մեկը կար, եկավ ասեց, որ քեզ հույս եմ բերել դեկտեմբերի 26-ին, 2025 թվականի, որ շուտով տուն ես գնալու, ու ասի, որ չեմ հավատում, ձեր ոչ մի բանի չեմ հավատում, որովհետև շատ եք ինձ խաբել, ասեց, որ գնացիր հունվարին, այնտեղից կասես, որ այն մարդը, որ եկել էր հույս էր տվել 25 թվականի դեկտեմբերի 26-ին, ողջուն եմ հաղում, ողջուն եմ հաղում, եկա տուն հասա, եկա իմ հայրենիք, եկա իմ հարազատներից հասա, շատ եմ սիրում իմ ազգը, շատ եմ սիրում իմ երկիրը, չգիտեմ, ուզում եմ, որ չպառակտվի, ուզում եմ, որ մենք միասնական լինենք, ժողովուրդ ջան, մենք մեր երկրի, մեր հողի համար, չգիտեմ, լինենք այսպես անսասան կանգնած, մեր հայրենի զավակները լինենք, պատվով, արժանապատվությամբ, ամեն ձև մեր ժողովրդի ու պետության շահերը պահենք, բայց ազգայնամոլ չլինենք, լինենք ուղղակի հայրենասեր, իրական հայրենասեր մարդիկ, որովհետև կան մարդիկ, ովքեր որ ազգայնամոլներ են, ծայրահեղականներ, այսինքն կան մարդիկ, ովքեր որ իրական հայրենասերներ են եւ կան մարդիկ, ովքեր որ հայրենասիրության քողի տակ իրենց անձնական շահն են տանում առաջ, մտածում են իրենց անձնական շահի մասին։ Ես ուզում եմ, որ մենք լինենք իրական, իրատեսական հայրենասերներ, որպեսզի գնահատենք ճիշտ իրավիճակը ու շարժվենք ըստ մեր պետության շահերի։ Այդքանն եմ ես ուզում։ Իսկ հիմա շատ եմ խնդրում բոլորիդ ուշադիր լսեք խոսքերս։ Բոլոր այն մարդիկ, ովքեր որ հիմա գտնվում են Ադրբեջանի բանտերում, մենք պետքա միահամուռ կերպով լինենք աջակիցը այդ մարդկանց վերադարձի։ Եթե կան մարդիկ, ում որ մեզանից յուրաքանչյուրը, ասենք մեկս ատում ենք ինչ-որ մեկին, դա պետքա թողնել, այդ ատելությունը դուք ցույց կտաք այն ժամանակ, երբ որ այդ մարդը կլինի արդեն Հայաստանում։ Իսկ հիմա բոլորը մեր սիրելի հայրենակիցներն են, մեր հայերն են, որոնք ունեն մեր օգնության ու պաշտպանության կարիքը, ու որ պետք է մտածենք մենք իրենց վերադարձի մասին։ Որովհետև ես այնտեղ գտնվելով, դա իմ կաշվի վրա եմ զգացել, թե ինչքան նսեմացուցիչ է, երբ որ լսում ես, որ ասում են պետությունը չի մտածում ձեր մասին, ձեր վրա թկած ունեն, այդպիսի քարոզչություն էին տանում ու մենք կոտրվում էինք հոգեպես։ Մենք մտածում ենք, որ մենք այնտեղից դուրս չենք գալու, որ չգիտեմ, ինչ է լինելու մեր հետ։ Ոնց ենք մենք շարունակելու այսպես ապրել, շատ ահավոր դժվար է։ Պատկերացրեք ձեզ մի պահ առանց հեռախոս, մի ժամ։ Չեք կարող, չէ՞ պատկերացնել։ Դե պատկերացրեք, որ ընտանիքի հետ ընդհանրապես կապ չունեք։ Ընդհանրապես չգիտեք ձեր ընտանիքը ոնց է, առողջ է, առողջ չի, ինչ է իրենց հետ կատարվում, ինչ է պատահել իրենց, ոչ մի բանից անտեղա 4 պատի մեջ։ Չունեք հնարավորություն զանգելու, չունեք հնարավորություն որևէ տեղեկություն իմանալու։ Դուք պատկերացնում եք ինչ կկատարվի ձեզ հետ։ Հիմա այնտեղ նստած տղաները տեղեկություն չունեն։ Հիմա իրենց ընտանիքում հաց կա, սոված է իր երեխան, թե կուշտ է։
ինչ որ խնդիր չի պատահել, ինչ որ խնդրի առաջ չի կանգնել իր ընտանիքը, ինքը տեղեկություն չունի ընդհանրապես ու հոգեպես տանջվում է ամեն օր, կարոտում է իր երախուն, իր ընտանիքին։ Այնտեղ կան երկու հոգի, Լյուդվիգ Մկրտչյանը, Ալյոշա Խոսրովյանը, որոնց հետ ես նստել եմ, երկուսն էլ բռնվել են 2020 թվականի, մեկը Ալյոշա Խոսրովյանը հոկտեմբերի 4-ին, Լյուդվիգ Մկրտչյանը հոկտեմբերի 20-ին, 2020 թվականի։ Այսինքն նոյեմբերի 10-ին, երբ որ ստորագրվեց այդ ակտը, այդ ժամանակ նշված էր, որ պետք է բոլորը մինչև այդ ժամանակահատվածը ընկած գերիները վերադառնային, բայց այդ երկուսին պահեցին։ Մինչև այսօր այդ երկուսը գտնվում են Ադրբեջանի բանդում։ 20 տարի ազատազրկման։ Ապօրինաբար բոլոր դատերը տեղի ունեցել ապօրինի, առանց հիմքերի, բռնի մարդկանց դատել են նույն էլ ես։ Ես դատարան եմ գնացել, ես ոչ փաստաբան եմ տեսել մինչև դատարան, ոչ ծանոթացել եմ այն մեղադրանքի հետ, որը ինձ առաջադրել են։ Ոչ մի բանի հետ ես ընդհանրապես ոչ ծանոթացել եմ, ոչ տեղում։ Աչքերս կապած տարել են, մցրել են դատարան, դատարանում իրենց խոսքը ասել են, հաշվի չեն առել մեր խոսքը ընդհանրապես։ Բերել գցել են խուց, նորից դատարան, սրոկը տվել են, պատժաչափը իրենց մտածելով ու բերել են նորից խուց։ Այսքան ամբողջ ընթացքը ես պայքարել եմ, ես ասում էի, եկեք մի փաստ ցույց տվեք, ապացուցեք իմ մեղքը, ես տղամարդ եմ ու կկրեմ իմ պատիժը, ես կնստեմ առանց որևէ ցեն հանելու, կնստեմ խելոք, սուս փուս, 15 տարի։ Ասում են, հա, դու մեղք չունես, բայց պետքա մնաս, որովհետև պետքա ձեր պետության հետ մենք լուծենք հարցեր։ Մեզ պետքա, որ քեզ սրոք տանք, դու նստես այնքան ժամանակ, քանի դեռ հարցերը չի լուծվել։ Բայց մեր կյանքից է գնացել, իմ կյանքից է գնացել այդ 5 տարի, 2 ամիս, 3 օրը, իմ կյանքից, իմ առողջությունից է գնացել։ Հոգեպես մարդիկ ուղղակի չեք պատկերացնի, ինչպիսի տանջանք կա, ոչ մեկ չի պատկերացնի։ 2 ամիս ու կես նախնական, երբ ինձ բռնեցին, 2 ամիս ու կես, բոլորն ինձ ասում են, որ ես անհայտ կորած եմ ու իմ դիակը իմ ընտանիքը փնտրում է։ Իմ մասին տեղեկություն ոչ մեկ չունի ու ես չգիտեմ, չգիտեն, ես 4 պատի մեջ 2 ամիս ու կես դուք պատկերացրեք իմ հոգեբանական վիճակը, թե ինչ է ես մտածում, որ ինչ կարան իմ հետ անեն, եթե ինձանից ոչ մեկ տեղեկություն չունի ու ես համարվում եմ անհայտ կորած, ինչ է լինելու իմ վերջը, բայց հաղթահարել եմ։ Ամեն ինչ հաղթահարել եմ, ամեն ինչ անցել է։ Ես չեմ ուզում դրան էլ անդրադառնամ։ Ես ուզում եմ մոռանալ մեսեջը, փակեմ ամբողջությամբ։ Ու նույն բանը ես հիմա պատկերացնում եմ, այն տղաները, որ հիմա այնտեղ են, այդ ապրումները ամբողջությամբ անցել են ու հիմա այնտեղ, ինչ ապրումների մեջ են նորից, որ մնացին հիմա այնտեղ, հենց հիմա այնտեղ են գտնվում։ Խնդրում եմ, ճիշտ դատեք։ Պատկերացրեք մի պահ ձեզ հենց նույն կարգավիճակով, նույն իրավիճակում, որ ձեր խոսքը չի անցնում, ձեր գոռալը, ձեր ասածը չի լսվում, ձեզ չեն ընդունում, ինչ ուզում ես ասա, ոչ մեկ ձեզ բանի տեղ չի դնում, իրանք իրանց ասում են ու գնում է, սուտ մարդկանց են վերում որպես վակա, որոնց ընդհանրապես չես տեսել, ասում ես ոնց ես ապացուցելու ես գրածը, ասում է ինչքան ուզես վակա բերեմ, ուզում ես դուրս գան մի 60 հատ բերեմ, 10 րոպեվա ընթացքում, ինչ ասես էլ, տենց հա դատերը, այդ կարգավիճակում է, բոլոր դատերը, դատավարությունները, ինչքան վկա ուզես այնքան բերեմ, տենց հա, հիմա այդ մարդիկ, որ պետք է, որպես գերի, պատերազմի ընթացքում բռնված լինեին արդեն Հայաստանում, բայց նստած են այնտեղ։ Ալյոշա Խոսրովյանը, որ իմ աչքի առաջ իր 6 տարեկան երեխունակարը պատին կպցրած ամեն օր, ամեն զարթնելուց պաչում էր ու լացում էր, ես չեմ կարա մոռանամ։ Դրա համար էլ եկածս առաջի օրվանից ես գրառում եմ կատարել, որովհետև ես չեմ կարա այդ մոռանամ, այդ իմ աչքի առաջ է գալիս։ Ես եկել եմ տուն, մարդիկ եկել են ինձ տեսնելու, ես չեմ հասկանում ինչ է կատարվում։
Ես մտածում եմ Ալյոշա Խոսրովյանը իր երեխու նկարը դրած հիմա լացում է, որովհետև գիտի, որ մենք եկել ենք, բայց ինքը այնտեղ է մնացել։ 2020 թվականից Լյուդվիգ Մկրտչյանը ու 23 թվականից մեր բռնված մնացած 17 գերիները։ Դրա համար էլ առաջին իսկ վարքյանից ես պահանջել եմ իրենց վերադարձը ու ամեն ինչ արվելու է, խնդրելու եմ մեր ղեկավարությանը, չգիտեմ, երգեր են գտնելու, ինչ են կանելու, տարբեր ձև, տարբեր հարթակներ, չգիտեմ, գնալու եմ նստեմ Ամերիկայի դեսպանատան առաջ ծնկաչոք խնդրեմ, որպեսզի ուշադրություն գրավի, հանրային ուշադրություն գրավեմ, չգիտեմ, կգնամ Ամերիկա, կնստեմ սպիտակ տան առաջ ծնկաչոք կաղաչեմ, որ այդ տղեկին բաց թողնեն, ամեն ինչի պատրաստ եմ։ Միայն թե բոլորը հետ կան։ Կան այստեղ, ում որ ատում եք, ինչ ուզում եք արեք։ Ես չեմ ասում բոլորին պետքա սիրել ու սրբացնել, ես դες բան չեմ ասում, բայց ես ասում եմ, որ քանի այնտեղ են, մենք իրավունք չունենք հանկարծ ինչ-որ մի բան ասելու ընդդեմ իրենց, չկա այդպիսի բան, ու ասեմ ավելին, քանի որ Ադրբեջանում ինձ ճանաչում էին, ու ասում էին, որ բլոգերա, գերյանք է, այսպիսի բաները ասեմ մեր նախագահի հասցեին եւ այլն, հիմա վերևից ներքև բոլորը հետևելու են իմ էջին ու հենց հիմա հետևում են, հաստատ լսելու են իմ ասածները ու լսում են, ես վստահ եմ։ Դրա համար ասում եմ, կան շատ լավ մարդիկ, որոնց ես տեսել եմ ու վատ մարդիկ, որոնց ես ևս տեսել եմ։ Իսկ դատական համակարգ գոյություն չունի Ադրբեջանում, մեր մասով կոնկրետ ես մեր մասով եմ ասում, որին ականատես եմ եղել ու որը իմ վրա է ազդել։ Չկա։ Ես այնտեղ դատվել եմ որպես հայ, թշնամի, որի իրավունքները ընդհանրապես չի պաշտպանվել, ընդհանրապես։ 1000 անգամ խնդրել եմ փաստաբան, որին ծանոթացնեն իմ դատական գործողությունների հետ, մեղադրանքի հետ, ոչ մեկ ինձ չի լսել, ոչ մեկ ինձ փաստաբան չի բերել։ Փաստաբանը միայն տեսել եմ սիմվոլիկ բնույթ կրող դատարանում մինչև դատի ավարտ ու վերջացել է։ Երբևիցե։ Միշտ պահանջել եմ, միշտ ասել եմ, որ դուք չեք կարա անօրինաբար ինձ պահեք այստեղ։ Չեք կարա։ Ես պայքարող մարդ եմ, ես չեմ համակերպվելու ու չեմ հանդուրժելու նման վերաբերմունք։ Միշտ ասել եմ, առաջի վարքյանից մինչև վերջի օրը ես պայքարել եմ արդարության համար, ես ասել եմ, ես արդարություն եմ ուզում, ես ոչ մի չեմ ուզում, ինձ արդարացի դատեք, եթե ես մեղավոր եմ, եթե իմ խոսքերից համար հասնում է դատեք, եթե ոչ, ինձ բաց թողեք, ինձ մի դարձրեք առուծախի առարկա, որովհետև ես ոչինչ չունեմ արած, հանցագործ չեմ ես, ու ինձ պետք է ազատ թողնեք։ Միշտ պայքարել եմ, ես խելոք չեմ նստել երբեք, սուս չեմ մնացել, թեկուզ ես գտնվել եմ Ադրբեջանում, բայց ես իմ եսը պահել եմ, ես մարդ եմ, ես ինձ հարգել եմ, ու երբեք չեմ նսեմացել, երբեք։ Շատ դաժան օրեր են եղել, ահավոր դաժան, սարսափելի օրեր են կանցկացրել, բայց պատվով եմ դուրս եկել այդ ամեն ինչից, ես տղամարդ եմ, այդ ամենը ոչինչ, անցանք։ Հիմա եթե Ադրբեջանը խոսում է հաշտությունից, ուրեմն հաշտությունը չի կարա լինի, որ օրինակ եմ բերում, եթե իմ երեխուն մեկը վերցնի տանի գերի, պատանդ ու հաշտության ձեռք մեկնի ինձ, ես չեմ կարա իր այդ հաշտվեմ, քանի դեռ իմ երեխեն չի եկել իմ մոտ։ Նույնը յուրաքանչյուր Հայաստանի Հանրապետության քաղաքացի իր երկրի զավակն է։ Մենք մեր պետության զավակներն ենք, ու եթե հիմա կա հարց, որ մեր զավակները պետք է գան, ու մենք հասկանանք, որ դա հաշտություն է, արդեն, մենք դա կարանք արդեն գիտակցենք, որ իրոք հաշտություն է, բայց քանի դեռ մեր զավակները գտնվում են թշնամու ձեռքում, ես չեմ կարող այդ մարդու ձեռքը սեղմեմ, նա ասեմ, որ հա,
Համաձայն եմ։ Ես համաձայն չեմ, որովհետև իմ երկրիս քաղաքացիները, մեր պետության զավակները հիմա գտնվում են Ադրբեջանում ու պետք է վերադառնան, որպեսզի խիղճս հանգիստ լինի, որպեսզի ես իմանամ, որ այո, վրեժխնդրություն չի։ Իսկ հիմա ես սա գնահատում եմ վրեժխնդրություն, վրեժ են մեզանից լուծում։ Քանի դեռ կա վրեժխնդրության գործիք, չեմ կարա ես հավատամ, որ հաշտություն են ուզում մարդիկ։ Ես չեմ կարա դրան հավատամ։ Եթե դու իրոք հաշտություն ես ուզում, դու տուր իմ զավակին, ինձանից վրեժ մի լուծիր, որ ես հավատամ քո անկեղծությանը։ Ես այդպես եմ գնահատում։ Ես ունեմ իմ սուբյեկտիվ կարծիքը, բայց յուրաքանչյուր հարցին ես օբյեկտիվորեն եմ նայում, վերլուծում։ Այսինքն ես ինձ դնում եմ տվյալ պարագայի տեղը, տվյալ մարդկանց տեղը, ու ինչպես ես կդիտարկեի հանրության տեղը, ինչպես ես այդ հարցին կնայեի, ոնց կդիտարկեի այդ հարցը, օբյեկտիվորեն կնայեի մի հատ, ու հետո նոր կսկսեի խոսել այդ հարցի մասին, կսկսեի վերլուծել տվյալ իրողությունը, տվյալ գործողությունները։ Խնդրում եմ ձեզ, ժողովուրդ ջան, եղեք մի քիչ հանդուրժող, մի չարացեք։ Ես նկատել եմ Facebook-ում ահա որ չարություն է տիրում, ու ես ձեզ աղաչում եմ ուղղակի, մի չարացեք մեկը մյուսի դեմ։ Եկեք մի քիչ օբյեկտիվ վերլուծենք։ Մարդիկ կան, ովքեր որ մակերեսորեն են նայում հարցին, չեն հասկանում ինչ է իրականում թաքնված խորքայինը որն է։ Ասեմ, որ ժողովուրդ ջան, եթե մարդիկ կան, եղել են կտրվեց կապը ոնց որ։ Հա, հիմա լավ է։ Մարդիկ կան, ժողովուրդ ջան, ես նկատեցի, ուրեմն կոմենտարիաների մեջ, մեկնաբանությունների մեջ, ուզում են ինձ սովորեցնել, որն է ճիշտ, որը սխալ։ Ինձ ուղղություն են ցույց տալիս, չգիտեմ, ասեմ իմացեք։ Նախ ասեմ, որ այս ամբողջ 5 տարվա ընթացքում ես երևի 350 գիրք եմ կարդացել։ Ուսումնասիրել եմ քաղաքականություն, արտաքին ներքին քաղաքականություն, շատ խորքային առումներով եմ ուսումնասիրել, ինքնակրթել եմ ես ինձ, ես չեմ նստել իմ ուղեղը չորացրել։ Շնորհակալություն Կարմիր խաչին, որ մեզ գրքեր էր միշտ բերում, միշտ, շնորհակալություն։ Մեզ օգնություն էր բերում Կարմիր խաչը, հագուստ, ուտելիք, չգիտեմ, քաղցրեղեն, այն հիգիենայի պարագաներ, ամեն ինչ բերում էր Կարմիր խաչը, շնորհակալ եմ շատ։ Ուրեմն ուսումնասիրել եմ խորքային առումով արտաքին ներքին քաղաքականություն, ինչպես են փլուզվել պետությունները, ինչպես են փլուզվում, ինչպես են կառուցվում պետությունները։ Ուսումնասիրել եմ հոգեբանություն, Նիցշե, Գեյգել, Զիգմունդ Ֆրեյդ, շատ խորքային ուսումնասիրել եմ, Կանտ, փիլիսոփայություն, ցանկացած բառ, ես այդ բառով կարող եմ լեկցիա կազմել խորքային բացատրություններով։ Ես ինձ շատ եմ ինքնակրթել, շատ, ուսումնասիրել եմ գրականություն, տարբեր երկրների, համաշխարհային, շատ եմ կարդացել, շատ։ Դրա համար ես չեմ զգում այն կան ասենց անմիտ մտքեր, որոնք ինձ ուղղորդում են իբր։ Ես ամեն ինչ շատ լավ հասկանում, գիտակցում ու պատկերացնում եմ։ Ես ունեմ իմ սկզբունքները։ Ես ինձ համարում եմ առաջնորդ, որովհետև ես գիտեմ ինչ ուժեղ հոգի ունեմ, ու ես գիտեմ ինչ եմ ուզում ես կյանքից ու ուր եմ գնալու ես։ Ես չեմ գնալու, չգիտեմ, սենց մի օր էստեղ, մի օր այնտեղ թռնեմ ստեղից ընդեղ, ոչ։ Ես ունեմ իմ սկզբունքները, իմ աշխարհայացքները։ Ու դուք տեսաք ինքներդ, թե ես ինչի գնով գնացի մինչև վերջ։ Ես իմ կյանքս զոհաբերեցի, այսպես ասած, բայց ես ծառայեցի մինչև վերջ իմ ժողովրդին, իմ պետությանը, որովհետև դա իմ սկզբունքն էր, որովհետև ես ինձ վրա պատասխանատվություն էի վերցրել կատարելու ամեն հնարավորն ու անհնարինը օգնելու իմ պետությանը։ Ու ես ամենածայրահեղ, այն ամենադժվար ճանապարհները անցա լինելու իմ պետության ժողովրդի կողքին, օգնելու իմ ժողովրդին։ Ու
Մինչև վերջի վարկյանը ես արեցի այդ գործը, ես գնացի դրան։ Թեկուզ եւ հայտնվեցի այո թշնամու ձեռքում։ Թեկուզ եւ կարար իմ կյանքը այդտեղ կտրվեր։ Ես գիրք գրեցի, բանտում նստած գիրք եմ գրել։ Այդ գիրքը Կարմիր խաչի միջոցով փորձեցի փոխանցել Հայաստան։ Կարմիր խաչը ասաց, որ պետքա իրենց Ադրբեջանի ազգային անվտանգության ծառայությանը տանք, որպեսզի ստուգեն, հետո նոր ուղարկեն, թույլ տան ուղարկելու։ Ես տվեցի ու գիրքս հետ չտվեցին։ Բայց էլի եմ գրելու, ես իրենց ասի, եթե չտակի էլ, այդ ամենը այստեղ դուրս չի գալու այնտեղից։ Ես էլի գրելու եմ այդ գիրքը, ես ավարտելու եմ այդ գիրքը։ Ոչ միայն այդ գիրքը, նաև ֆիլմ է նկարվելու։ Կյանքի ու մահվան խաչմերուկ վերնագրով։ Ես հանդիպեցի մահին, այո, իսկապես հանդիպեցի մահին։ Ես դեմ արդեն կանգնել էի մահին, բայց չէի վախենում այդ մահից, որովհետև ընդունել էի, իրոք եմ ասում, ես այդ մահը ընդունեցի։ Ու փառք Աստծո ողջ եմ, առողջ եմ, իմ երկրում եմ, եկա հասա իմ հայրենիք։ Բայց պայքարել եմ, ես պայքարի միջոցով եմ եկել, ես պայքարել եմ, ես չեմ հանձնվել, ոչ մի վայրկյան։ Ովքեր Ադրբեջանի Հանրապետությունում ցուցաբերել են իմ հանդեպ, մեր տղաների հանդեպ, ու ցուցաբերում են մեր տղաների հանդեպ լավ վերաբերմունք, մարդկային վերաբերմունք, որոնք հիմա ինձ կլսեն կամ հետո կլսեն, ես շնորհակալ եմ իրենցից։ Իրենք շատ լավ գիտեն ում է ուղղված իմ խոսքերս։ Ես գնահատում եմ այդ մարդկանց։ Բանտապաններին նկատի ունեմ։ Բանտի պետին նկատի ունեմ։ Շնորհակալ եմ։ Ես ուրացող մարդ չեմ, ես տեսել եմ ձեր մարդկային վերաբերմունքը։ Իսկ վատ մարդկանց եմ ճանաչել, որոնց ասում եմ, ես վատը թողել եմ, ես չարությունը թողել եմ, ես բարձր եմ, ես վեհ մարդ եմ, ու ես եկել եմ իմ հայրենիք մաքուր հոգով, մաքուր սրտով, որպեսզի նոր կյանք սկսեմ։ Կարենամ պետությանս ու ժողովրդիս օգնեմ մաքուր սրտով, որովհետև եթե սրտումս ու հոգումս պահեի վրեժխնդրություն, այդ ամենը ինձ կործանելու էր, ինձ քայքայելու էր, ինձ չէր թողելու, որ ես կարողանայի ծավալեի գործողություն թեկուզ իշային պետության, դրական ինչ-որ գործ անեին պետության համար, չէի կարենալու։ Դրա համար ես այդ ամենը թողել եմ։ Ու եկել եմ մաքուր սրտով, բաց, մաքուր հոգով եկել եմ իմ երկիր, առանց վրեժխնդրության զգացողության։ Թեկուզ եւ անարդար են իմ հանդեպ վարվել։ Բայց ես գիտեմ, որ կան լավ մարդիկ, որոնք արժանի չեն, որ ես վատաբան եմ, արժանի չեն, իրոք արժանի չեն։ Վատը չեմ մոռանում, լավն էլ չեմ կարող ուրանալ։ Ուզում եմ, որ փոխանցեն Ադրբեջանում, ովքեր որ կլսեն իմ խոսքերս, խնդրում եմ փոխանցեք մեր տղերքին, որ մենք իրենց սպասում ենք, մենք իրենց կողքին ենք։ Հայ ժողովուրդը կանգնած է մեր գերիների կողքին, մեր հայրենակիցների կողքին։ Այսքանը ժողովուրդ ջան, էլ ավելացնելու բան չունեմ։ Բոլորից շատ եմ սիրում հարգում։ Իրոք շատ զգացված եմ։ Այն մասան, ովքեր որ ինչ որ, չգիտեմ, անմտածված արտահայտություններ են գրում, ես իրենց չեմ էլ դարձնել ուշադրություն։ Դա իրենց խնդիրն է, իրենց գործն է։ Ոնց ուզում են, ով ինչ ուզում է ազատ էջս բացա, բոլոր կոմենտարիաներս բացա, ով ինչ ուզում է կարա ազատ գրի։ Ես ոչ մեկին չեմ պահում, չեմ սահմաններ չեմ դնում։ Այսքանը, բոլորի շատ սիրում եմ։ Հաջողություն, լավ մնացեք։